Կապանի համայնքապետարանի նախաձեռնությամբ Կապանում անցկացվել է երիտասարդների բիզնես հմտությունների զարգացման 7-օրյա դասընթաց։ Դասընթացավար Դավիթ Մեջլումյանը ինտերակտիվ խաղերի գործնական առաջադրանքների միջոցով մեկ շաբաթվա ընթացքում երիտասարդներին տվեց հիմնական գիտելիքներ բիզնես սկսելու, դրան հաջող ընթացք տալու վերաբերյալ։ Մասնակիցները առաջնահերթին սովորում են, որ իրենցից է կախված իրենց գործում շատ բաներ, եւ առաջին հերթին ընդունելուց հետո այդ փաստը, երբ որ իրենցից է կախված այդ ամենը, գիտակցում եմ, որ իրենց համար ոչ մեկ դա չի անելու, եւ նույնիսկ եթե այսօր մենք հնարավորություն ենք տալիս իրենց մի բան սովորելու, դա իրենց պատուհանն է, շանսն է դրսևորելու իրենց եւ քաղելու մաքսիմումը, եւ այսօրվանից սկսելու օգտվել բոլոր հնարավորություններից, որոնց իրենց ընձեռված են։ Ծրագրին մասնակցեց 26 հոգի։ Նրանցից յուրաքանչյուրը փորձեց յուրովի ներկայացնել արդեն իսկ գործող կամ ապագա բիզնեսի իր գաղափարը։ Չէի սպասում, որ այսքան կարճ ժամանակում երիտասարդները սենց կհամախմբեն։ Մարդիկ, ովքեր հիմա մեր կողքի սենյակում ներկայացնում են իրենց բիզնես գաղափարները, ամենաառաջին օրվա ժամանակ չէին կարողանում անգամ իրենց անունը արտասանել եւ չէին ուզում խոսել, իսկ հիմա դարձել են մեկ խումբ ու չեն կաշկանդվում իրար հետ խոսել։ Իրենք սովորեցին, ամենակարևորը սովորեցին երևի համախմբվել եւ միաժամանակ լինել ինքնուրույն։ Երիտասարդները մեծ բավականություն ստացան դասընթացից, հույս հայտնելով, որ նման հնարավորություն էլի կընձեռվի։ Մասնակցության հիմնական մոտիվացիան, այսպես ասած, կանում է նրանում, որ ինքս էլ անձամբ ցանկանում է գործարարության մեջ մտնել, մուտք գործել, այդ իսկ պատճառով էլ որոշեցի մասնակցել նոր գաղափարներ գեներացնելու ու ռեալիզացնելու համար։ Բայց նման ծրագրեր պատրաստելը, այդ թվում հենց համայնքապետարանի աջակցությամբ, կարծում եմ իրոք շատ կարևոր է, որտեղ մարդիկ կան միգուցե հնարավորություն ունեն մասնակցել նման գործարար հայտի մարդկանց կողմից իրականացվող սեմինարներին, այդ իսկ պատճառով կարծում եմ, այո, դրանց կարիքը իրոք շատ է զգացվում, ոչ միայն Կապանում, այլև Հայաստանի մնացած համայնքներում, տարբեր տարածքներում։ Նախաձեռնության շրջանակում բացվեց նաև Կապանի երիտասարդական կենտրոնը, որն ապահոված է անհրաժեշտ գույքով։ Այժմ հանդիպումները եւ նոր գաղափարների քննարկումները կանցկացվեն ավելի հարմարավետ միջավայրում։ Երիտասարդական կենտրոնի աշխատանքը համակարգելու է համայնքի ղեկավարինից երիտասարդական խորհուրդը։ Երիտասարդական կենտրոնը ունենալու է իր կամավորները, ովքեր որ կարող են գալ, գրանցվել եւ դառնան երիտասարդական կենտրոնի կամավոր։ Այնուհետեւ ծրագրեր անելուց, համատեղ աշխատելուց հետո արդյունավետ աշխատանքի արդյունքում կդառնան երիտասարդական կենտրոնի անդամ։ Կապան համայնքի ղեկավարի առաջին տեղակալի խոսքով քաղաքի զարգացմանը միտված ծրագրերը շարունակական կլինեն։ Կապանի համայնքապետարանը, լինելով համայնքի ղեկավարների հանուն տնտեսական զարգացման նախաձեռնության անդամ, դիմել էր պորտֆոլիո ծրագրին եւ այդ ծրագրի շրջանակներում իրականացնում է մի շարք ծրագրեր՝ ուղղված համայնքի տնտեսության զարգացման ու սոցիալական ծառայությունների որակի բարձրացմանը։ Առհասարակ նման ծրագիր առաջին անգամ է իրականացում Կապանում իր բնույթով։ Հիմա մենք կամփոփենք արդյունքները եւ կարծում ենք հնարավորության դեպքում նաեւ կշարունակենք աջակցել երիտասարդներին իրենց կարողությունների զարգացման հարցում։ Դասընթացի ավարտին մասնակիցները հանդիպեցին համայնքի ղեկավարի հետ եւ ստացան հուզող հարցերի պատասխանները։ 4 երիտասարդների հաջողված եւ իրատեսական բիզնես գաղափարներն արժանացան դրամաշնորհի։ Ստացած գումարը նրանք կօգտագործեն իրենց գաղափարն իրագործելու համար։